Հայաստանի տնտեսության հեռանկարը վերանայել են։ Անկման փոխարեն 2015 թվականին 1-ից 3% աճ են կանխատեսում։ Վերակառուցման և զարգացման Եվրոպական բանկի Երևանյան գրասենյակի ղեկավարը հիմնավորում է փոփոխության պատճառները։ Հաշվի առնելով տարածաշրջանի բարդ տնտեսական վիճակը, տարեսկզբին Եվրոպական բանկը կանխատեսում էր, որ 2015-ին Հայաստանի տնտեսությունը կունենա 1.5% անկում, սակայն տարվա կեսին դրական ազդակներ նկատվեցին, հատկապես գյուղատնտեսության ոլորտում, որոնք ապացուցեցին, որ Հայաստանի տնտեսությունը կարող է դիմակայել մարտահրավերներին և աճով ավարտել տարին։ ԶԵԲ-ը հորդորում է Հայաստանի տնտեսության կանխատեսումը տարանջատել Ռուսաստանում արևմուտքի հորետեսական սպասումներից։ Եվրոպացի բանկիրը դիվանագիտորեն նաև ընդգծեց. ԵԱՏՄ-ին անդամակցությունից Հայաստանը ԵԱԿ-ան օգուտներ կքաղի երկարաժամկետ հատվածում։ Այդուամենայնիվ, Եվրամիությունը կշարունակի սատարել Հայաստանի տնտեսական համայնքին։ Եկող տարի նախատեսվում են վարկային խոշոր ներդրումներ։ Եկող տարի մեկնարկելու են նախագծեր Գերմանական GIZ-ի և Եվրոբանկի հետ։ Ծրագրերը գործելու են Եվրամիությունն հանուն բիզնեսի կարգախոսով։ Մենք կաշխատենք իշխանության հետ, որպեսզի ՓՄԶ զարգացման հնարավորություններն ու բիզնես միջավայրը բարելավենք եվրոպական նոր ներդրումների համար։ Եվրոբանկը մշակել է Հայաստանի հետ գործակցության նոր ռազմավարությունը 2016-18 թվականների ընթացքում։ Բանկի ուշադրության կենտրոնում կլինի 3 ուղություն։ Խթանել մասնավոր հատվածի զարգացումը, շեշտը դնելով փոքր և միջին բիզնեսի վրա, զարգացնել տեղական կապիտալի շուկան և հայկական դրամով ֆինանսավորումը, առևտրայնացնել հանրային ծառայությունների մատուցումը։ Հայաստանն առաջին երկիրն է, որտեղ ՎԶԲ-ը հատուկ ուշադրություն է դարձնելու տեղական կապիտալի պարտատոմսերի շուկայի զարգացմանը։ Խթանելու ենք մասնավոր ներդրողների գործունեությունը Հայաստանում։ Վարկավորման հայաստանյան նոր ռազմավարությունը միտված է ներդրումների ավելացմանը։ Ինչպես զարգացնել պարտատոմսերի շուկան։ Բրիտանացի մասնագետը առաջարկի և պահանջարկի ձևավորման նոր մեթոդները հայաստանյան ֆինանսիստներին կներկացնի առաջիկա 2 օրերի ընթացքում։ Գլխավոր մեսիջը հայ մասնագետներին՝ չսպասել, մինչև հայտնվեն ներդրողներ, այլ տեղական կապիտալի շուկան զարգացնել, օգտվելով կենտրոնական և արևելյան Եվրոպայի փորձից։ Հայաստանը կարող է 10 տարվա ընթացքում կայուն շուկա ձևավորել։ Եվրամիություն Հայաստան տնտեսական նոր գործակցության և նոր ֆինանսավորման համար ֆինանսիստները հայ գործընկերներին հորդորում են մշակել նոր արական նախագծեր փոքր և միջին բիզնեսի մրցունակությունը ամրապնդելու համար։ Լիլիթ Ասլանյան, Նարեկ Եղեզարյան, ժամը լրատվական։